Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստրոմագիա և թալիսմանների էքսկլյուզիվ մոգական անկրկնելի ալիքի վրա, որտեղ դուք կգտնեք գերարդյունավետ հմախոսություններ, մոգական արարողակարգեր և այլ հնարքներ ձեր կյանքը բարելավելու, բարեկեցության և երջանկության հասնելու համար։ Սիրելի բարեկամներ, մի փոքր դադար ենք տվել, որովհետև գիտեք, ես հերթի տակ աշխատում եմ, դա մեն գերծանրաբեռնված եմ և երկրորդը իհարկե զբաղվում էի նաև իմ մյուս YouTube-յան ալիքով, ով չի բաժանորդագրված, անպայման բաժանորդագրվեք նաև աստղային խորհրդատու Աննե Հախվերդյան իմ մյուս YouTube-յան ալիքին, որտեղ արդեն ես մանրամասնորեն ներկայացնում եմ լուսնային փուլերը, լուլիա լուսինը, նորա լուսինը, երբ աճող լուսինը, երբ մարող լուսինը, որովհետև շատ եք այդ հարցերը տալիս, այդ իսկ պատճառով անդրադարձա նաև այդ ալիքին։ Սիրելիներս, ով ինչ չի ճանաչում, ես Աննե Հախվերդյանն եմ, էզոտերիկ, աստղաբան, չինական մետաֆիզիկայի մասնագետ և մոգ 30-ամյա փորձով։ Օգնել եմ արդեն 100,000-ավոր մարդկանց գտնել ճիշտ ճանապարհը կյանքում, հասնել երջանկության, բարեկեցության և բոլոր նպատակների իրականացմանը։ Այդ երջանիկների թվում կարող եք լինել նաև դուք, եթե գաք խորհրդատվության, իմ բոլոր կոնտակտները ներկայացված են այս վիդեոյի նկարագրության մեջ։ Սիրելի բարեկամներ, իբրև ներածություն ուզում եմ անդրադառնալ այդպիսի արատավոր երևույթի, որը լայնորեն տարածված է մեր հասարակության մեջ, ինչպիսին է զանազան բախտագուշակների կեղծ պայծառատեսների, այսպես ասած անհայտ ծագման պայծառատեսների, գրբացների, կոֆե նայողների, ես չգիտեմ, տարբեր թուղթ նայողների, քարտ նայողների այդ այցելություններին։ Սիրելիներս, իհարկե պետք է հասկանալ, որ բացի նրանից, որ այցելելով այդպիսի կեղծ մասնագետների մոտ, դուք ոչ միայն կորցնում եք ձեր ֆինանսական միջոցները և ծախսում աստղաբաշխական գումարներ պարզապես նրանց ծառայությունների վրա, այլ նաև վտանգի տակ եք դնում ձեր էներգետիկական դաշտի ամբողջականությունը, որովհետև այդպիսի մասնագետները, այո, նրանք ձեր կողմից առաջադրված աշխատանքը երբևէ ձեզ չեն կատարի, չեն անի, բայց նրանք կանեն այն, ինչ որ իրենց է պետք, այսինքն կգողանան, կարող են, եթե գեղեցիկ արտաքին ունեք, կգողանան ձեր գեղեցկությունը, կարող են գողանալ ձեր անձնական կյանքը, կարող են գողանալ ձեր գործնական հաջողությունը, կարող են տանել զանազան այլ, ընդհանրապես առողջությունը կարող են տանել, և դա շատ տարածված երևույթ է իրականության մեջ, երբ մարդիկ այցելում են այդպիսի գուշակների մոտ, հետագայում 2-3 ամսվա տրվածքով, իհարկե ոչ անմիջապես, այլ ընթացքում, նրանք սկսում են նկատել, որ փչացել է իրենց առողջությունը, նվազել է եկամուտը, այսինքն ֆինանսական հաջողություն են տարել, անձնական խնդիրներ են ունենում, ինչ-որ մշտական վեճեր ընտանիքում և այլն։ Եվ սա իրականություն է, այո, սիրելի բարեկամներ, այդ տեսակ անձնավորությունները կարողանում են ձեր էներգետիկական դաշտի մեջ ներմուծել համապատասխան հոգի կամ ոգի, չար հոգի, որը ձեր աուրայից կամ էներգետիկական այդ կառույցից գողանալու է համապատասխան հաջողություն, թամպես գողանալու է էներգիան և անմիջապես փոխանցի այդ մասնագետին, այդ մասնագետը ժրելու է, հարստանալու է, գեղեցկանալու է, առողջանալու է, իսկ դուք սկսեք արդեն կորցնել այդ վերոհիշյալ բոլոր ձեր բարիքները։
Եվ հետո, երբ դուք այդ մասնագետներին այցելելուց հետո այդ անհասկանալի ծագման պայծառատեսների, բախտագուշակների մոտ այցելելուց հետո գալիս եք ինձ մոտ և պահանջում եք 1-2 օրում կամ 1-2 շաբաթում այսպես վերացնել այդ բոլոր բացասական երևույթները։ Ես պարզապես զարմանում եմ, ինչպես կարելի է այդքան անպատասխանատու կերպով մոտենալ ձեր ճակատագրի նկատմամբ, չէ՞ որ դուք վտանգում եք ոչ միայն ձեր առողջությունը, բարեկեցությունը, հաջողությունը, այլ նաև ձեր երեխաների և ձեր մտերիմների։ Դա նույնպես պետք է հիշեք, որ այդ տեսակ մասնագետները կարողանում են գողանալ ոչ միայն ձերը, այլ նաև ձեր շրջապատի մարդկանց հաջողությունը, առողջությունը, բարեկեցությունը և այլն։ Եվ երբ որ դուք գալիս եք ինձ մոտ և պահանջում եք միանգամից վերականգնել այդ բոլոր հաջողությունները ձեր, ես պարզապես ապշում եմ, սիրելի բարեկամներ, դա անհնարին է։ Իմացեք, որ կան գրի տեսակներ, սովորաբար այդ տեսակ մասնագետները աշխատում են գերեզմանով, չերես կլադբիշը, և դա ամենավտանգավոր մոգական այսպես միջամտության տեսակ է։ Եվ դրանից, իհարկե, շատ բացասական երևույթներ են փոխանցվում ձեր էներգետիկական դաշտի վրա։ Եվ անգամ այդ թուղթ ու գրերը, սիրելի բարեկամներ, հնարավոր չի լինում մաքրել, այնպիսի տեսակներ կան գրերի, որ նրանք առհասարակ մաքրման ենթակա չեն։ Եվ ամբողջ կյանքում ուղեկցելու են ձեզ, ձեր այդ, այսպես ասած, անհերատես, ոչ պատասխանատու քայլերի պատճառով։ Պարզապես ես ապշում եմ, ինչպես կարելի է վստահել մասնագետի, ում դուք չեք ճանաչում, դուք չգիտեք ընդհանրապես նրա մեթոդները, չեք իմանում ինչ պրակտիկաների, ինչ տեխնիկաների է տիրապետում այդ անձնավորությունը, և պարզապես խապնվելով գովազդին կամ այս կամ այն մարդու ինչ-որ դրական կարծիքի, դուք վազում եք այդ անձնավորության մոտ և ձեռք եք բերում լրջագույն խնդիրներ, լրջագույն, այսինքն առանց այդ էլ դուք ունեիք խնդիրներ բազմաթիվ, թե առողջական, թե անձնական, թե գործնական, ֆինանսական, գումարած դրան դուք ծախսում եք հսկայական աստղաբաշխական գումարներ, ուտեվ այդ մասնագետների ծառայությունները սովորաբար էժան չեն, դա նրանք բավականին թանկ են, և դրան գումարած դուք կորցնում եք ձեր ընդհանրապես էներգետիկան, ձեր բարեկեցությունը, ձեր հաջողությունը, որովհետև այդ մասնագետները նրանք նույնպես նախանձախնդիր են, դուք այդպես մի նայեք նրանց միամիտ ժպիտի, նրանք իրականում շատ լավ, դուք իրենց պատմում եք ձեր կյանքը, և նրանք հեշտությամբ այսպես կարողանում են հոգեբանական որոշակի պարզ մանիպուլյացիաներով խլել ձեր ամեն տեսակի հաջողություններ, պատմում եք և հաջողությունները, և անհաջողությունները բնականաբար, և նրանք կարողանում են տիրանալ ձեր բիոէներգետիկական դաշտի այդ դրական բոլոր էներգիաներին, և ձեզ կոպիտ ասած չփլախ են թողնում, ինչպես կարելի է այդքան անհերատես քայլեր կատարել։ Եվ հետո դիմելով իմ օգնության, ես պետք է ասեմ, որ կան գրի տեսակներ, որոնք առհասարակ գրերի տեսակներ, որոնք առհասարակ չեն մաքրվում, և հիմնականում այդպիսի կեղծ մասնագետներ հենց այդ գրերն են ձեր վրա տարածում, որպեսի հետագան որվից այլ մասնագետ չկարողանա, այսպես ասած, նրանց կլիենտուրային, նրանց հաճախորդներին տիրանալ։ Այս է տեղի ունենում։ Եվ պետք է ասեմ նաև, որ այդպիսի մասնագետներ, որոշ մասնագետներ նաև փորձում են խանգարել և խոչընդոտել իմ գործունեությունը։ Վերջերս մի կին էր հայտնվել իմ կյանքում, որը որ այսպես թուղթ ու գրերի տրցակով էր եկել, տրցակով։ Եվ փորձում էր ամեն կերպ ինձ վնասել, սկզբում իհարկե շատ այսպես մեղմ ձևով, ժպտալով, բան, իբրև թե ինքը մեղք, ինքը խեղճա, բայց ի վերջո այդ ամենը բացահայտվեց, ես իհարկե բացարձակ նրա ծրագիրը
Եվ ով որ նրան ուղարկել էր այդ ծրագիրը, ընդհանրապես չիրագործվեց, չստացվեց, եւ պարզապես ես ուզում եմ զգուշացնել բոլոր նրանց, ովքեր ձգտում են, ցանկանում են, տենչում են ինձ վատություն անել, այդպիսի արկածա խնդիրներ, լրջագույն խնդիրներ կունենան, մի արեք սիրելիներս, դա մի արեք, ես չեմ սպառնում, ոչ էլ այսպես կիրառում եմ որևիցե սև մոգություն, բացարձակ պես սպիտակ մագիայով եմ աշխատում, դուք գիտեք, եւ ընդհանրապես որևիցե մեկին վատություն չեմ անում։ Դուք պատասխանը կստանաք ոչ ինձանից, իհարկե ոչ, դուք պատասխանը կստանաք այն ուժերից, ովքեր ինձ հովանավորում են, եւ այդ պատասխանը կլինի պարզապես սարսափելի, մեղկեք, մի արեք։ Ահա այսքան ինչ որ ես ուզում եմ ասել իբրև ներածություն, իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ ձեր տունը չար մարդկանցից պաշտպանելու մոգական գերհզոր հնարք։ Սա պարզ արարողակարգ է, բոլորը կարող եք դա կատարել, բայց այնուամենայնիվ շատ հզոր մոգական արարողակարգ է եւ գործում է կես տարի։ Պաշտպանում է ձեր բնակարանը, ձեր տունը բոլոր այն մարդկանցից, ովքեր վատ մտադրություններով են անցնում ձեր շեմը կամ վատություն են ձեզ ցանկանում կամ մաթե ակամակամ միջամտում են ձեր ընտանիքի գործերին եւ դրանից հետո ձեր ընտանիքում սկսում են կոնֆլիկտներ, անախորժություններ, հիվանդություններ այդ մարդու այցելությունից հետո, կամ մաթե ակամա ցանկանում է այդ մարդը ձեզ վատություն անել, թե ոչ, մի խոսքով բացասական էներգետիկա ունեցող մարդու կամ մարդկանց այցերից հետո դուք երևի նկատել եք, որ երեխաները սկսում են հիվանդանալ, ամուսինների միջև վեճեր են բռնկվում եւ այլն, սկսվում են ֆինանսական խնդիրները, ահա որպեսի ապահովագրեք ձեզ այդ անցանկալի մարդկանց այցելություններից, հենց դրան է կոչված այս մոգական արարողակարգը, սիրելի բարեկամներ, շատ պարզ արարողություն է, կատարվում է կես տարին մեկ անգամ, այդ արարողակարգի համար անհրաժեշտ է 3 մեղրամոմ, կամ եթե չգտնեք մեղրամոմ, կարող եք վերցնել եկեղեցական մոմեր, այս արարողակարգում դա ընդունելի է։ Արարողակարգը կատարվում է, սիրելի բարեկամներ, ձեր շեմի վրա, ներսի կողմից, ինչու եմ նշում ներսի կողմից, որտեղ շատերը հարցեր են տալիս, իսկ դրսից է կատարվում արարողությունը, թե ներսից, բնականաբար, սիրելի բարեկամներ, ներսի կողմից, դուրը այդ ընթացքում, երբ դուք անցկացնում եք տվյալ արարողակարգը, պետք է փակ լինի, այսինքն ներս ու դուրս, որպեսի որևիցե տան անդամ չանի, սա շատ կարևոր որ է, կարող եք անել ցանկացած լուսնի ժամանակ, աճող թե նվազող դա նշանակություն չունի, օրվա ժամանակ նույնպես էական չէ, մոտենում եք ձեր շեմին, վերցնում եք մոմերը եւ ձախից աջ 3 հատ մոմե անհրաժեշտ, սիրելի բարեկամներ, տեղադրում եք այդ մոմերը ձախից աջ, այնուհետև դե բնականաբար լուցկիով պետք է վառել այդ մոմերը, սկզբից վառում եք առաջին մոմը եւ կարդում այն հմախոսությունը, որը գրված կլինի այս վիդեոյի տակ առաջին կցված մեկնաբանության մեջ, մեկ անգամ, այնուհետև վառում եք երկրորդ մոմը, սիրելի բարեկամներ, ես պարզապես ցույց եմ տալիս ձեզ, դուք վառում եք բոլորը առանձին լուցկիներով, հա, մոմերը, երկրորդ մոմը վառելուց հետո կարդում եք այդ հմախոսությունը 3 անգամ եւ երրորդ մոմը վառելուց հետո կարդում եք 1 անգամ, ահա կարդացիք, վերջացրեցիք եւ այնուհետեւ այս 3 մոմերը պետք է միավորել միմյանց, ինչպես եք միավորում, տակից կպցնում իրար մոմերը, որպեսզի նրանք չառանձնանան։ Մի փոքր բարդ է այս հատվածը, բայց պետք է աշխատեք, մոմերը կպցնեք տակից, սիրելի բարեկամներ, ահա տեսնում եք, այսպես կպցնելուց հետո մոմերը եւս 3 անգամ կարդում եք այդ նույն հմախոսությունը եւ սպասում, մինչեւ մոմերը ամբողջությամբ վառվեն եւ հալչեն։
Այնուհետև մոմերի մնացորդները, սիրելի բարեկամներ, պետք է փաթաթել մի սև կտորի մեջ կամ սև տոպրակի մեջ, մի խոսքով ինչ-որ սև կտորի մեջ, տոպրակ կլինի, թուղթ կլինի, թե կտոր կլինի, փաթաթում եք և կախում եք ձեր դռան վերևում։ Եթե դռան վերևում ունեք ինչ-որ պահարան կամ ինչ-որ դարակներ, ապա կարող եք այդտեղ դնել այդ կապոցը, մոմով կապոցը։ Թողնում եք դա 6 ամիս, 6 ամիս հետո կարող եք կրկնել այդ արարողակարգը, դրա համար նախկին կապոցը հանում եք, մոմերի մնացորդները դնում եք հողի վրա և վրան լցնում շաքարավազ, պարզապես լցնում եք և հեռանում եք, դա ձեր, այսպես ասած, հոգացության առարկան չէ, թե ինչ կլինի հետո այդ մոմերի հետ, սիրելի բարեկամներ, դուք թողնում եք մոմերը բնության մեջ, ձեր շնորհակալությունը հայտնում եք, շաքարավազ եք լցնում և վերջ, կարող եք հետագան վերադառնալ և կրկնել այս արարողակարգը, շատ օգտակար է և հատկապես ինձ շատ են դիմում, ասելով, որ մեր կյանքում հայտնվում են անցանկալի մարդիկ, որոնք միջամտում են մեր կյանքին, ենթադա կարող է լինել նաև բարեկամներ, սկիսուր, սկեսրայր, չգիտեմ, զոհանջ և այլն, շատ հաճախ մեր իրականության մեջ ահա այդպիսի արատավոր երևույթներ կան և ահա որպիսի այդ արատավոր երևույթները չքանդեն ձեր ընտանիքը և չխանգարեն ձեր անդորը, կարող եք կատարել այս արարողությունը, ահա այսքան է, սիրելի բարեկամներ, անպայման բաժանորդագրվեք Astromagia Talisman-ների YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք նաև երկրորդ YouTube-յան ալիքիս աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի հետ, այնտեղ կան բազմաթիվ հետաքրքիր տեղեկություններ, կանխատեսումներ և ընթացիկ լուսնի փուլերի մասին տեղեկատվություն։ Եվ նաև կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում և գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են կատարվում ձեր երազանքներն ու նպատակները իմ արարողակարգերի օգնությամբ։ Ստեսություն, կհանդիպենք, սիրելիներս, կհանդիպենք։